Iisus Hristosi haceluțiunit se to hace cristianerii hamar verațivele percuțian ev havitenacan kianchi horotanișii. Hai arachelacan e chegețin ai sor nușume hacin virvat ciortoneriț mezaguină, haci verață vor iezrap acume hing tahavar tonerii șahtan. Տոնական հողանջների ուղեկցությամբ հոգևորականների թափորը եւ հավատացյալները վեհապար հայրապետին ուղեկցում են Սուրբ Գարնևանք հանդիսապետելու տոնական պատարագը. Սուրբ Խաչը կամ Խաչվերածը Խաչի փառաբանմանը նվիրված տոն է։ Շարժական այս տոնը նշվում է սեպտեմբերի 11-ից 17-ն ընկած Կիրակի օրը։ Տոնը Քրիստոսի խաչապայտը գերությունից ազատագրելու հիշատակությունն է։ Պատմական աղբյուրները վկայում են, որ 614 թվականին Պարսից Խոսրով թագավորը հարձակվելով Երուսաղեմի վրա ավերել է քաղաքը եւ գերեվարել Տիրոջ խաչապայտը։ 14 տարի հետո Բյուզանդիայի Հերակլ կայսրը գերությունից ազատել եւ հանդիսավորապես ետ է բերել Երուսաղեմ։ Եվ մեր եկեղեցին Խաչի վերադարձման հիշատակությունը նշում է Խաչվերացին։ Խաչին նվիրված տոները մեր եկեղեցում եւս մեկ անգամ մեզ ստիպում են մտածել Խաչի խորհրդի մասին, այն մեծ զոհագործությանը, որ կատարեց Քրիստոս Խաչի վրա, իր թանկագին արյունը հեղելով եւ մեզ համար Խաչը դարձնելով հաղթության նշան։ Հետևաբար Քրիստոսով այլևս ամեն ինչ նոր է։ Խաչը մեզ համար հաղթանակի, մեր հանդեպ Աստծո անսահման սիրո եւ ողորմածության նշանն է։ Եվ ինչպես որ Խաչվերացի տոնի խորհրդին Խաչը վերադարձավ դեպի Երուսաղեմ, այնպես էլ մենք ամեն մեկս անձնական դարձ պիտի կատարենք դեպի Քրիստոս, մեր Տերը եւ Փրկիչը, որովհետեւ Քրիստոսով է, որ մեր կյանքը լուսավորված է եւ իմաստավորված, հատկապես այս օրերին, երբ որ մենք բազմաթիվ մարտահրավերների եւ դժվարությունների առաջ ենք կանգնած։ Տոնի նվիրված պատարագը Սուրբ Գարնևանքում մատուցեց Մարաթոր Սուրբ Էջմիածնի դիվանապետ Տեր Արշակ եպիսկոպոս Խաչատրյանը։ Սրբազան հոր քարոզը Խաչի նշանի զորության եւ Խաչով ուղեկցվող քրիստոնյայի անստելիք ճանապարհի մասին էր։ Քրիստոսի Խաչը եւ Քրիստոսի տառապանքը հավիտարություն է բերելու բոլոր նրանց, ովքեր հրաժարվել են սեփական հավակնություններից, որոնց կյանքը սեր, զողություն եւ բարություն է տալու։ Ըստ տարբեր աղբյուրների Խաչը գերությունից ազատելուց հետո խաչապայտը մասերի է բաժանվել եւ մասունքները տարածվել են աշխարհով մեկ։ Հայկական մշակույթում Խաչի երկրպագությունը արտահայտվել է տաղերով, շարականներով, ներբողներով։ Խաչի քո Քրիստոս երկիր պագանեմք, եւս Սուրբ մատնությունդ քո մեծացուցանեմք, եւս Սուրբ չարչարանդ քո փառավորեմք։ Սա հատված է Խաչի քո Քրիստոս շարականից, որը Խաչվերածին երկվում է բոլոր եկեղեցիներում։ Ըստ եկեղեցու ավանդության, այն առաջին անգամ Խաչի զորությանը ձոնել է Հակոբ Հոստի առեղբայրը։ Քրիստոնեական աստվածաբանության մեջ մեծ դեր է հատկացվում Խաչի խորհրդաբանությանը եւ մեկնությանը։ Խաչի մասին Պողոս Առաքյալը Կորինթացիներին ուղված իր նամակում գրում է. Կորստյան մատնվածների համար Խաչի քարոզությունը հիմարություն է, իսկ մեզ փրկվածներիս համար Աստծո զորություն։ Խաչի նշանը նաև եկեղեցու ծիսական կյանքում առանցքային դեր ունի։ Ոչ մի ծես առանց Խաչի չի կատարվում, այն եկեղեցական սպասքի ամենագործածական տարերից է։ Խաչի նշանը կանգնեցվում է եկեղեցու գմբեթին, զանգակատան գագաթին, եկեղեցու ճակատին։ Նախ եւ առաջ Խաչը զորություն է ստանում Քրիստոսով, որովհետև Քրիստոս իր արյունն է թափել դրա վրա։ Եվ եթե մինչև Քրիստոս Խաչը մահվան խորհուրդ ուներ, ապա Քրիստոս իր խաչելությամբ Խաչի մեջ դրեց կյանքի խորհուրդը։ Եվ մենք եթե տեսնում ենք, մեր եկեղեցիները զարդարված են խաչերով, եկեղեցականները ձեռած խաչեր են վերցնում, որոնք օծված են։ Եվ կարևոր չէ նյութը, թե ինչ նյութից է պատրաստված խաչը, կարևոր է, որ այն լինի օծված եւ օրհնված։ Եվ շատ կարևոր է, որ մենք մեր խաչը կարողանանք այս կյանքում կրենք։ Իսկ խաչը կրել նշանակում է հետևել Քրիստոսին հաղթանակած ոգով եւ սիրով եւ պատրաստակամությամբ հաղթահարել բոլոր դժվարությունները։ Եվ սա է պատճառը նաեւ, որ մեր եկեղեցիներում բազմաթիվ սրբություններ ունենք խաչաձև եւ խաչանման, որտեղ որ պահպանվում է Տիրոջ խաչապայտի մասունքը, որովհետեւ այն խաչը,
vori vrea haceți-n mertirocea, în dar sau mesa mar percutian nășan, dar sau sărputiun, vori în dipcelo, vori în agortachiți dar nalov, ne-ai merchian cum bazmati bârși cum ne reîncatarum. E chiar să cam patmutian meci bazumen, hrașa gortuțian patmutunele ca pas haci het. E veta creacane, vor oameni mecas merhace. Tanelov, Sirov, Iev, Hampera, Tarutiam, care au numit ne-a mers să mar vasta keng, ait percutiune. Astăzi, amen, martu, talise ainkan, haci, vor na carogana drang, tanel. Asta o chevora caneri mecnuțian, haci, cristonia e chiar cum ce șmartuțian, e artarutian, horotane șanne. Vericor tatevațin grume, haci vor anția lum, hamar vumer data partuțian gortic, ajun paceare percuțian. Hace arachealneri carozuțiune u hairapetneri davanuțiune, tacavorneri tagne u ișhanneri ișhanuțiune, hace ce bătați zenke u hochevor sur. Hace verați tonacan iradar suțiune reșarunac vumen naiev, ierecoian, jamerguțiuniț, heto. Zara Gazarian, Vram Hanamirian, Ikeheța Kankiang. Հաչվերացի տոնին առավելապես մարդաշատ են Սուրբ Խաչ կոչվող եկեղեցիները։ Արաբկիր համայնքի Սուրբ Խաչ նորակառույց եկեղեցում տոնական պատարագը մատուցեց Բալթյան երկրների հայոց թեմի առաջնորդ Վարդան եպիսկոպոս Նավասարդյանը։ Պատարագին ներկա էր նաև Արարատյան հայրապետական թեմի առաջնորդական փոխանորդ Նավասարդ արքեպիսկոպոս Կճոյանը։ Առաքելական եկեղեցու տոնացույցում Խաչվերացը Խաչին նվիրված 4 տոներից վերջինն է։ Խաչի խորուրդը շատ խորն է քրիստոնյաներիս համար, հատկապես հայերիս համար, որովհետև մենք շատ մեծ հավատք ենք տածել Փրկչի այդ Խաչի սիմվոլիկային, այդ Խաչի խորուրդին, այդ Խաչը արտացոլված է մեր մշակույթի բոլոր ոլորտներում, այդ Խաչով կենթանանում է մեր հոգին, մեր հավատքը եւ մեր ազգը միշտ միասնական է լինում, որովհետեւ Խաչի 4 թևերով մեր ազգի 4 կողմերում բնակվող զավակները, աշխարի 4 կողմերում բնակվող մեր զավակները այդ Խաչով միասնական են լինում, այդ Խաչով միավորված են լինում, այդ Խաչով նոր հույս ու լույս են ստանում։ Սրբազան Նիրքարոզում խոսեց Խաչի որպես միասնության նշանի, Խաչի եւ Խաչալի հանդեպ ունեցած հավատի և նրան ապավինողներին խոստացված հավիտենական կյանքի մասին։ Պատարագի ավարտին սրբազան նոծեց եկեղեցու Սուրբ Սեղանի նոր սրբապատկերը։ Հեղինակը եկեղեցու ճարտարապետ Արտակ Ղուլյանն է, նվիրատուն Արմեն Մաղաքյանը։ Խաչվերացի տոնին երեկոյան ժամերգությանը Խաչի թափոր է կազմվում և անդաստանի կարգ է կատարվում բոլոր եկեղեցիների բակերում։ Թարմ ծաղիկներով և ռեհանի ճյուղերով զարդարված Խաչով օրհնվում են աշխարի 4 կողմերը։ Ինչու ռեհանը, որովհետև երբ որ խաչապայտը գտնվեց, այն պատված էր ամբողջապես ռեհաններով։ Այսինքն բալասանն է, անմահության, այսպես կարելի ասել, բույսն է, որը այդպես է անմահությունը շեշտում։ Եվ ժողովրդի հետ միասին թափորով, ծնցղաներով, քշոցներով, բուրվարներով, երգելով պատտվենք, գովերգելով Խաչը, գտնենք եւ ժողովուրդը ամբողջությամբ գգա խոնարհվի Խաչին, իրենց սրտի մեջ առնելով անմահության այդ բուրմունքը, որը նաեւ ճառագայթում է Խաչից։ Խաչվերացին հաջորդող օրը մեռելոց հիշատակության օրն է։ Քրիստոնյաներն այցելում են իրենց ննջեցյալների շիրիմներին։ Սոնա Խաչատրյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։ Շատ հույսով կսպասենք, մեծ երանդով, մեծ հույսով Փառք Աստծո, մեր բաղձանքը կկատարվա, աղջիկ ջան, Փառք Աստծո, ամենուր էլ մեր աղոտքի մեջ կհիշատակենք մեր եկեղեցու վերակառուցում։ Բուրաստան տատի տան պատշգամբից Ափնագյուղի զորավոր Սուրբ Աստվածածինն է երևում։ Ուրախ է, որ այստեղ սրբազան արարողությանը մասնակցելու, հաղորդություն ստանալու հնարավորություն ունի։ Սուրբ Խաչի տոնի օրը Արագածոտնի մարզի Ափնագյուղում հեռու մոտիկ բնակավայրերից մարդիկ հավաքվել էին մասնակցելու զորավոր Սուրբ Աստվածածին եկեղեցու ոցման արարողությանը։
եկեղեցին օծեց արագածոտնի թեմի առաջնորդ Տեր Մկրտիչ եպիսկոպոս Պրոշյանը։ Միրոնով սրբագործվեցին եկեղեցու խորանը, Սուրբ Սեղանը, Սյուները, Ավազանը։ Պատարագիչը եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Մաղաքյա Քահանա Գևորգյանն էր։ Այսուհետ այստեղ կարող են մկրտության ու պսակի արարողություններ լինել։ Մինչ եկեղեցու կառուցումը այս տարածքը ներկայացվել է հնագետների ու վերականգնող ճարտարապետների ուշադրությանը։ Պեղումների ժամանակ հետաքրքիր փաստեր են իհայտ եկել։ Ինչպես հուշարձանի անձնագրում է հաստատված, այս տարածքում եղել է Զորավոր անունով 4-րդ դարի եկեղեցի։ Խոնարհված եկեղեցու քարերի մի մասը օգտագործվել է ապնայի մյուս Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու կառուցման համար։ Հետազոտությունների արդյունքում պարզ է դարձել Զորավոր Սուրբ Աստվածածին եկեղեցու նախնական տեսքը։ Հին կառույցների վերականգնման սկզբունքները պահպանելով նորից հառնել է վաղ Միջնադարյան եկեղեցին։ Կառույցի վրա հստակ երևում են հին և նոր շերտերը։ Աշխատանքներն արվել են հուշարձանների համար սահմանված ընթացակարգով։ Եկեղեցու վերականգնող ճարտարապետը Աշոտ Հակոբյանն է, պեղումներն իրականացնող հնագիտական խմբի ղեկավարը Լևոն Մկրտչյանը։ Եկեղեցին գրեթե ամբողջությամբ պեղվեց ներսույթը և 2 մետր դրսից արտաքին պատերը մինչև հիմքերը բացվեցին։ Հետաքրքիր պեղումներ էին, որովհետև մի քանի շերտեր արդեն ակնառու եղան, հավաստվեցին, այն որ եկեղեցին ժամանակին հիմնադրվելուց հետո զարգացած միջնադարում 12-րդ դարում հաստորեն նորից գրեթե հիմնովին վերականգնվել էր և հնագիտական նյութը հիմնականում վերաբերում էր այդ ժամանակաշրջանին։ Իրական պահզվեց խորանից դեպի ներքև գնացող դամբարանի լուծում ունի, շատ նման ասենք Հրեպսիմեի, Գայանեի կամ Ամարասի դամբարանների և դա արդեն ճարտարապետական հորինվածքի տեսանկյունից ինձ հուշեց, որ այստեղ հատուկ լուծում կա խորանի տակ։ Բացեցին խորանը և փոսը բացվեց, բայց ցավոք սրտի նախնական վիճակը չէր։ Մշակեցին վերականգնման նախագիծ, հետո պեղումները շարունակվեցին, պակասող բեկորներ էլ դուրս եկան, ատամնաշարքի վիճել կտոր դուրս եկավ և այսպես Հովանավորի նախաձեռնությամբ որոշվեց, որ եկեղեցին ամբողջացվի։ Պեղումները, հետազոտություններ ու եկեղեցու վերականգնումը նախաձեռնել է Մադոյան ընտանիքը։ Հնագիտական, ճարտարապետական ու մարդաբանական ուսումնասիրությունները ներկայացնող գրքույկ է հրատարակվելու։ Պատարագից հետո ազգային երաժշտություն 2 պար ներկայացվեց, մասնակիցները մատաղ ու հյուրասիրություն ճաշակեցին։ Աննա Թամրազյան, Հովհաննես Հակոբյան, Եկեղեցական կյանք։ Խաչվերացի տոնական իրադարձությունները երեկոյան ժամերգությունից հետո շարունակվում են։ Ժամերգության ողջ ընթացքում Սուրբ Տրդատված խորանում դրվեց մարաթոնում պահվող տիրոջ խաչապայտի մասունքը ռեհաններով ու ծաղիկներով զարդարված։ Խաչվերացը մեր եկեղեցու մեծագույն տոներից մեկն է և խաչին նվիրված ամենափառավոր տոներից մեկը, որովհետև պատմական այդ հիշատակումը կա, երբ խաչը վեր բարձացվեց և ամբողջ ժողովուրդը փառավորեց Քրիստոսի խաչը, դրա համար էլ այս տոնը կոչվում է խաչվերաց, երբ խաչը վերացվեց, վեր բարձացվեց, ի տես ժողովրդի և ամբողջ ժողովրդով փառավորեցին Քրիստոսի խաչը։ Սա մի փոքր անհասկանալի է քրիստոնեության խորհուրդները չմբռնած անձի համար, բայց Պողոս Առաքյալը խաչը պարծանքն է համարում քրիստոնյաների։ Երեկոյան ժամերգության ավարտին վեհապար հայրապետը գոհաբանական աղոտ կարդաց և անուշաբույր վարդաջրով ցողեց խաչն ու հավատացյալ քրիստոնյաներին, կատարվեց անդաստանի կարգ։ Հայոց հոգևոր առաջնորդը տիրոջից խաղաղություն խնդրեց բովանդակ աշխարհի համար։ Հայցեց Սուրբ Խաչի պաշտպանությունն ու զորությունը մեր ժողովրդի, մեր երկրի սահմանների անսասանության համար։ Խաչի վեր բարձացումի տես հավատացյալներ և բոլոր հավատացյալ ժողովրդի կողմից փառավորումը գալիս է նաև մինչև մեր օրերը, երբ տարբեր եկեղեցիներում, տարբեր եկեղեցական համայնքներ նույն կերպ փառավորում են Քրիստոսի խաչը, ասելով, որ Քրիստոսի խաչը, ցանկացած խաչելություն Քրիստոսի զորությամբ մեզ համար դառնում է չարչարանքների հաղթահարում, հարություն և հաղթանակ։ Արարողության վերջում օրնված ռեհանները բաժանվեցին հավատացյալներին հոգու և մարմնի բժշկության համար։ Խաչվերացի հաջորդ օրը մերելոց է։ Այդ օրը եկեղեցիներում մատուցվում է Սուրբ Պատարագ, կատարվում է հոգեհանգստյան կարգ։ Ժողովուրդը երբեմն շփոթ է
ունենում տոնի հետ կապված։ Այսօր Սուրբ Խաչի փառավորման ուրախ տոն է եւ հաջորդ օրն է մեր ելոցի տոնը, ինչպես բոլոր տաղավար տոների պարագային, եւ հաջորդ օրն է, որ մենք գնում ենք գերեզմաններ նաեւ ննջեցյալների հոգիների համար աղոթելու։ Եվ ժողովրդի մեջ էլ հայտնի այս տոնը իբրև Սփխեջ անունով, որ ոչ թե ննջեցյալների հետ է կապվում, այլ դա կապվում է Սուրբ Խաչ անվան հապավումի հետ, եւ դա էլ նշանակում է, որ նաեւ ցանկացած տաղավար տոնից հետո կարկված լինելը նշանակում է, որ այդ ուրախություն, այդ մխիթարություն, այդ հաղթանակը, որ կա, մենք նաեւ զգում ենք, որ այդ ուրախությունը ապրում են նաեւ մեր ննջեցյալները երկնքում, որովհետեւ եթե հավատքով ապրել են, այդ ուրախությունը հոգեոր ենք նաեւ երկնքում են ապրում, եւ մենք դա կապում ենք այն իրողության հետ, որ մենք, եթե մենք էլ այդպիսի հավատքով ապրենք, մենք էլ արժանի կդառնանք երկնքի արքայության, ուրախությանը եւ երանությանը։ Զարա Ղազարյան, Հովհանես Հակոբյան, Եկեղեցական կյանք։